Վանաձոր Երևանյան 90 հասցեում գտնվող հանրակացարանի սանհանգույցների, տանիքի մասնակի և միջանցքի հատակի նորոգման աշխատանքները մեկնարկել են, քաղաքապետարանը կծախսի 2.700.000 դրամ։ Սնկային թունավորման 14 դեպք ու 2 տասնյակ տուժած մասնագետները հիշեցնում են սունկ օգտագործելու ոսկե կանոնները։ Ակվակրեդիտ Ագրիկոլ բանկը արևային ջրատաքացուցիչները տեղադրել լորվա օրանում, բանկը նաև վերանորոգված վիճակում վերագործարկել է լորի մասնաճյուղը, և օրվա համայնքը մղարտ այստեղ լուծված և լուծման ենթակա խնդիրները շատ են։ Ֆորտունա եթերում լրատվության ժամը, սա մոլորակի հիմնական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես նախ մեկ տեղեկություն Վանաձորի քաղաքապետարանից, քաղաքապետարանը տեղեկացնում է, որ հոկտեմբերի 31-ին նշանակված շաբաթօրյակը տեղափոխվել է և տեղի կունենա նոյեմբերի 5-ին։ Շարունակում ենք Վանաձորի Երևանյանի 90 հասցեում գտնվող հանրակացարանի սանհանգույցների, տանիքի մասնակի և միջանցքի հատակի նորոգման աշխատանքները մեկնարկել են, Վանաձորի քաղաքապետարանը կծախսի 2.700.000 դրամ, Հերմինե Յավրյանն է մանդրամասնում։ Մեր նախորդ թողարկումների ընթացքում բազմիցս անդրադարձել էինք Վանաձորի Երևանյանի 90 հասցեում գտնվող հանրակացարանի խնդիրներին։ Հիշեցնենք, որ նորոգման կարիք ուներ շենքի տանիքը, ճակած էին պատերը, անմխիթար վիճակում էին հատկապես ջրի ներքին ցանցն ու սանհանգույցները։ Ինչպես արդեն նշել էինք, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի այցից հետո հանձնաժողովի կողմից որոշում էր կայացվել սանհանգույցների, ջրագծերի նորոգման, տանիքի մասնակի, միջանցքի հատակի վերականգնման և ապակեպատման համար համայնքային բյուջեից 2.700.000 դրամի հատկացումներ կատարել։ Աշխատանքներն իրենց բնականոն ընթացքի մեջ են, հանրակացարան կատարած հերթական այցի ընթացքում արձանագրել է Վանաձորի քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի պետը։ Ջրամատակարարման խողովակները փոխարինվել են պոլիպրոպիլենե ոչ մետաղական խողովակներով, իսկ ջրահեռացման 5 օյուղագծերի վերականգնումից բացի եւս 6 մետր խողովակաշարք ավելացվի։ Մինչ այս պահը կատարվել են աշխատանքներ 1.713.000 դրամի և նախատեսված է ընդհանուրը 2.700.000 դրամի աշխատանքներ։ Երևանյան 90 հանրակացանի բնակիչները խոստացել են, որ իրենք նույնպես կպահպանեն և ճիշտ կշահագործեն հանրակացանի ընդհանուր օգտագործման տարածքները, սանհանգույցները, միջանցքը, տանիքը, և ես հուսով եմ, որ դա այդպես էլ կլինի, որովհետև ինձ թվում է արդեն գիտակցել են, որ ինչ է կատարում, եթե չեն պահպանում։ Շրջայցի ընթացքում այցելություն կատարվեց նաև ուսանողական 14 հասցեում գտնվող հանրակացարան, այստեղի տարբերություն նախորդի լուրջ խնդիրներ չկային, ծագելու դեպքում դրանք արագ լուծվում են, նշեց Գրիշա Պարավյանը։ Հանրակացարանի բնակիչները հետևողական էին ինչպես իրենց վարձակալած սենյակների պահպանության, այնպես էլ ընդհանուր օգտագործման սանհանգույցների մաքրության հարցում։ Ուսանողական 14 հասցեում գտնվող համայնքային ենթակայության հանրակացարանը ի պատիվ բնակիչների և ի պատիվ պարետի Իլոնա Վարդումյանի շատ լավ վիճակում էր գտնվում, հատկապես սանհանգույցները։ Վերադառնալով Երևանյան 90-ի շինարարությանը, նշենք, որ աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել մինչև նոյեմբերի 10-ը, արդյունքները կգնահատի ստուգող հանձնաժողովը։ Մնում է միայն, որ հանրակացարանի բնակիչները պահպանեն և ճիշտ օգտագործեն արդեն նորոգ ընդհանուր օգտագործման տարածքները, հավելեց համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի պետը։ Հելմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, սնկային թունավորման 14 դեպք ու 2 տասնյակ տուժած մասնագետները հիշեցնում են սունկ օգտագործելու ոսկե կանոնները, դրանք տեսանյութում առանձնացրել է Վաչե Մատինյանը։ Սնկային թունավորման 14 դեպք, տուժածների թիվը գերազանցել է 2 տասնյակը։ Լոռու մարզում 2015 թվականին գրանցվել է այսպիսի ցուցանիշ։ Մասնագետները շտապում են արձանագրել, տեղեկատվության մակարդակը դեռևս ցածր է, ինչն էլ նպաստում է թունավորումների քանակի ավելացմանը։ Հիմնականում դեպքերը եղել են իրենց իսկ հավաքած սնկից։ Առանց ճանաչելու հավաքում են սունկը, օգտագործում են սննդում և թունավորվում։ Ես խորհուրդ եմ տալիս պատահական վայրերի չհավաքեն, պատահական վայրերի չգնեն սունկ, սունկը գնեն միայն խանութներից և շուկայից, այն տեղերից, որտեղ հաստատուղթ կա, հաստատող, որ սունկը ուտելի։ Նշենք, որ սնկից թունավորման ախտանիշները կարող են հայտկալ սունկ ուտելուց հետո 1-2 ժամ անց։ Նախնական ախտանիշներն են սրտխառնոց, փսխում, սուրցավեր, որով այնի շրջանում ջերմություն, գլխապտույտ։ Դրանցի հայտկալուն պես անհրաժեշտ է անհապաղ դիմել բժշկի, իսկ թունավորումներից խուսափելու համար հետևել բժիշկների խորհուրդներին, մասնավորապես չհավաքել կամ չգնել և սննդում չօգտագործել անծանոթ և անհայտ ծագման սունկ։ Սննդում չօգտագործել հում սունկ,
Սունկը գնել միայն շուկայից և խանութներից, իրավասում առնի կողմից դրված փաստաթղթի առկայության դեպքում, չգնել խառը, չտեսակավորված սունկ, հղի կանանց, կերակրող մայրերին և երեխաներին խորհուրդ չի տրվում սննդում սունկ օգտագործել։ Ցանկալի չէ սնկի օգտագործում ալկոհոլի հետ, քանի որ սպիրտը նպաստում է օրգանիզմում թույների արակներ ծծմանը։ Հաճախ գրանցվում են ոչ միայն սնկային թունավորման, այլ նաև բոտուլիզմի դեպքեր։ Բոտուլիզմի հարուցիչները միշտ առկա են հողում, բանջարեղենի, մրգերի հետ, նրանք կարող են ընկնել պատրաստվող պահածոյի մեջ։ Տնային պայմաններում պահածոյի պատրաստման ընթացքում հարուցիչը չի ոչնչանում, քանի որ դրա համար անհրաժեշտ պայմանները հնարավոր է ապահովել միայն գործարանային պայմաններում։ Դրա համար տնային պայմաններում պատրաստած ցանկացած պահածո վտանգավոր է։ Բոտուլիզմով թունավորվելու նախնական ախտանիշներն են սրտխառնոց, փսխում, կծկումանման, ցավեր որովայնում, բարձր ջերմություն։ Անժելա Հովանիսյանը խորհուրդ է տալիս խուսափել տնային պայմաններում պահածոացված մթերքների օգտագործումից։ Պահածոացնել միայն այնպիսի մթերքներ, որոնք բացելուց հետո եռացվում են 10-15 րոպե։ Այդ դեպքում թույնը լուծվում է, վերանում է և վտանգ չի ներկայացնում, բայց կան պահածոներ, որոնք չեն եռացվում։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ակվագրեդիտ Ագրիկոլ Բանկը Վանաձորում վերաբացել է լոռի մասնաճյուղը, ճյուղ այստեղ իրականացվում էին վերանորոգման և արդիականացման աշխատանքներ։ Ինչ տեսք է ստացել բանկը և ինչ նորամուծություններ կան, ներկայացված է տեսանյութում։ Ակվագրեդիտ Ագրիկոլ Բանկի բարերարությամբ էլ Վանաձորի Օրան Գրիգորյան կենտրոնում տեղադրվել են արևային ջրատաքացուցիչներ։ Բոլոր մանրամասները տեսանյութում։ Հաճախորդների սպասարկման հետ կապված գործընթացների օպտիմալացում, աշխատատեղերի և սպասարկման գոտիների արդիականացում, տեխնիկական վերազինման համալիր միջոցառումներ, Լոռու մարզի ամենակենտրոնում Վանաձորի հայքի հրապարակում գտնվող Ակբակրեդիտ Ագրիկոլ Բանկի լոռի մասնաճյուղը վերանորոգման աշխատանքներից հետո բոլորովին նոր միջավայրում պատրաստ է սպասարկել իր հաճախորդներին։ Լոռի մասնաճյուղի վերաբացումը բանկի մասնաճյուղային ցանցի անընդհատ զարգացման և կատարելագործման ծրագրի հերթական քայլն է։ Բանկում վստահեցնում են ամեն ինչ արվել է տեխնիկական լայն հնարավորություններով հաճախորդի համար ծառայություններից օգտվելու գործընթացը ավելի հեշտ և հաճելի դարձնելու համար։ Մի շարք նորամուծություններ են ներդրվել ավելի հարմարավետ սպասարկման համար, ինչպես նաև 24 ժամյա սպասարկման համար տեղադրվել է կանխիգի ընդունման տերմինալներ, կանխիգի պատը կառուցվել, որը բանկի նույնիսկ ոչ աշխատանքային ժամերին և ոչ աշխատանքային օրերին մեր հաճախորդները կկարողանան կարմուծումներ կատարել, ինչպես նաև բանկամատից գումարներ ստանալ։ Այսպիսով Վանաձորի Տիգրան Մեծ փողոցի 22 ահասցեում գտնվող մասնաճյուղը հնարավորություն է տալիս Ակբակրեդիտ Ագրիկոլ Բանկի ծառայություններից օգտվել տարին 12 ամիս, օրը 24 ժամ։ Կոմունալ վճարումներ, վարկերի մարում, բջջային հեռախոսակապի և ինտերնետի վճարումներ, գումարների մուտք ընթացիկ և քարտային հաշիվներին, ավանդի համալրում և այլն։ Կանխիկի ընդունման այս տերմինալով գործարքներ կատարելու դեպքում բանկի կողմից գումար չի գանձվում։ Լոռու մարզում այսպիսի ծառայություն մատուցվում է առաջին անգամ։ Շատ ուրախ եմ, որ նոր պայմաններ են ստեղծվել, սպասարկման սենյակները շատացել են։ Լավ բանկա, հաճախորդներին լավ սպասարկում ա գնում։ Շատ գոհ եմ, ինձ էլ ա շատ հաճելի այստեղ գտնվել։ Լոռու մարզում Ակվագրեդիտ Ագրիկոլ Բանկի կողմից ստեղծվել է մոտ 100 աշխատատեղ։ Բանկի ինչպես այս, այնպես էլ մարզի մյուս 4 մասնաճյուղերում սպասարկում է մարզի բնակչության զգալի մասին, առաջարկելով բանկային բոլոր ծառայությունները և շահավետ պայմաններով գյուղատնտեսական վարկեր, վերջինն ի դեպ մարզային մասնաճյուղերի հիմնական ուղղվածություններից է։ Ակբակրեդիտ Ագրիկոլ Բանկի բարերարությամբ Օրան բարեգործական հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղում ևս տեղադրվել են արևային ջրատաքացուցիչներ։ 100-ից ավելի շահառու ունեցող Վանաձորի Օրանում երեխաները ինչպես սեփական տանը խաղում են, կրթվում, օգտվում ճաշարանից, այստեղ բարեգործական ճաշարան է գործում նաև տարեցների համար։ Տաք ջրի համար կառույցը նախկինում ստիպված էր լինում հսկայական գումարներ ծախսել, այսօր բանկը այդ խնդրին վերջնական լուծում է տվել, տարվա բոլոր եղանակներին սաստիկ ծրտի դեպքում անգամ կենարար հեղուկը ցանկալի տակությամբ Օրանում չի պակասի, դրանում ևս մեկ անգամ համոզվում են մայրաքաղաքից ժամանած հյուրերը։ Այս ծայրի բակում արդեն 90 աստիճան, այսինքն շատ տաք ջուր ունենք, որը բավականին երկար կարող է բավականացնել աշխատանքի համար։
Ակբակրեդիտ Ագրիկոլ բանկի հասարակության հետ կապերի պատասխանատու Նարեկ Ասատրյանի խոսքով, այս ջրատաքացուցիչների առկայությունը հիմնական առավելությունից գումար գնալուց զատ ունի նաև այլ դրական կողմեր, այսպիսով երեխաների մեջ սերմանվում է դրական վերաբերմունք դեպի բնությունն ու նոր տեխնոլոգիաները։ Մի կարևոր փաստ ևս, ջրատաքացուցիչներ տեղադրող ընկերությունը 3 տարի շարունակ ստանձնում է պատասխանատվություն և ցանկացած անսարքություն արագ վերացվում է։ Ծրագիրը մեր համար շատ կարևոր է, որտեղ այն միանգամյա չէ, որպես այդպիսի նրա կանոնությունը ապահոված է, քանի որ նա երկար տարիներ աշխատելով թույլ է տալիս հիմնարկին հավելյալ լրացուցիչ գումարներ կուտակել և ուղղել այլ ծրագրերի։ Ակբակրեդիտ Ագրիկոլ բանկը երեխաների համար նախատեսված հաստատություններում արևային ջրատաքացուցիչների տեղադրման այս ծրագիրը սկսել է 1 տարի առաջ։ Արևային ջրատաքացուցիչներ են տեղադրվել նաև սահմանամերձ 6 համայնքի մանկապարտեզներում և երեխաների խնամքով զբաղվող Կոշտի վերականգնողական կենտրոնում։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը մղարտ, այստեղ լուծված և լուծման ենթակա խնդիրները շատ են։ Համայնքապետի հետ գյուղում տիրող իրավիճակի մասին խոսել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Մղարտ համայնքում մյուս համայնքների համեմատ խնդիրներն ավելի արագ են լուծում ստանում։ Դրա մասին են վկայում գյուղի գազաֆիկացումը, գիշերային լուսավորության առկայությունը, մանկապարտեզի վերանորոգված շենքը և բարեկարգ ճանապարհները, սակայն խմելու ջրի սակավության հարցը դեռ իր լուծմանն է սպասում։ Տարածաշրջանը առանձնանում է ջրի սակավությամբ և Մղարտ համայնքն էլ դրա վառ ապացույցն է։ Խնդրին գումարվում է նաև դարնապրած խողովակների հարցը, սակայն համայնքի ղեկավարը նշեց, որ գոհ կլինեն, եթե գոնե ջրի սակավության հարցը լուծվի։ Հին ցանցով դեռ որոշ ժամանակ մի կերպ կդիմանան։ Եկեղեցին վերանորոգելու երեկ մի 4-5-ից կսկսենք վերանորոգել այդ հարցերը լուծվել։ Խնդիրն ամնացել։ 15-20 տան համար մի աղբյուր կա, բայց ասենք այդ քանակը բավարար չի, որ նրանք հավաքենք, տարբեր տեղ են, տարբեր հարավորություններ, որ հավաքենք, ասենք ջրհավաք, ջրավազան լուծվի, որ տները ջուր դնա, տներին ջուր չունենք։ Օգտարածաշրջանում սա կավաջրություն է։ Մեր տարբերակը գտնում եմ, որ էլ այդ պոմպակայանը շահագործենք, վերակառուցենք, նորից դրանով լինի։ Ոնց նաև մենք հեռվում էլ ջուր չկա, որ է ծրագրի դիմենք, մի քիչ մենք ներդրում անենք կամ մեր աշխատուժն օգտագործենք, որպես Մղարտում ոռոգում կատարվում է մեխանիկական եղանակով։ Դրանից հետևություն, որ համայնքում չկա ոռոգման ցանց, ջուրը առուներով հասցվում է համապատասխան հողակտորին, իսկ ճանապարհային ջրի կորուստներից խուսափել բնականաբար չի ստացվում։ Համայնքում ոռոգման ենթակայան մշակույթի տան շենքը, դպրոցի մարզադահլիճը, իսկ մանկապարտեզի շենքը չի շահագործում, չնայած որ վերանորոգված է։ Պատճառը նախադպրոցական տարիքի երեխաների քիչ քանակն է։ Համայնքում 150 տնտեսություն և 490 բնակիչ կա։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, կարճատև դադարից հետո Անի Մարուկյանը կներկայացնի սպասվող եղանակի մասին տեղեկություններ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։ Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ։ Իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում, ուշադրություն,
Փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկ նարավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորիս է ծանոտ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութսրահների ցանցը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Առողջ ճպիտը ձեր այցեքարտն է։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում հոկտեմբերի 39-ի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 7 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Տաշիրում գիշերը 2, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին կանխատեսվում է 6 ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը 5 ցերեկը մինչև 9 աստիճան, Ստեփանավանում գիշերային ժամերին սպասվում է 6 ցերեկը մինչև 5, Վանաձորում գիշերը 6 ցերեկը 10 և Մայրաքաղաքում գիշերը 9 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Հանրապետությունում հոկտեմբերի 30-ին շրջանների զգալի մասում, 31-ին նոյեմբերի 1-ին արևելյան շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ 30-ին լեռնային շրջաններում, 31-ին նոյեմբերի 1-ին Լոռիում, Տավուշում և Սյունիքի նախալեռներում ձնախառն անձրևի տեսքով։ 2-ից 3-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գիշերաստիճանաբար կնվազի 6-ից 8, արևելյան շրջաններում 8-ից 10 աստիճանով։ Ցերեկը հոկտեմբերի 30-ից նոյեմբերի 1-ը կնվազի 1-ից 3 աստիճանով, 2-ից 3-ի ցերեկը կբարձրանա 5-ից 7 աստիճանով։ Մեր եղանակային լուրաշխարից Ամերիկյան Ալյասկա նահանգի ափերի մոտ 5.6 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել։ Այս մասին հաղորդում է Ամերիկայի Միացյալ Նահանգների երկրաբանական ծառայությունը։ Ստորգետնյա ցնցումների էպիկենտրոնը գտնվել է անմարդաբնակրաբխային փոքր Սիգնի կղզուց 14 կիլոմետր հեռավորության վրա։ Երկրաշարժի օջախը գտնվել է 87.6 կիլոմետր խորության վրա։ Հնարավոր ավերածությունների մասին տեղեկություններ չեն ստացվել, ցունամիի վտանգի մասին չի հայտարարվել։ Եղանակային կանխատեսումներն ու նորություններն այս թվարկման համար այսքանն են, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։